Պարոն Արաքելյան, հարցի մասնակի եւ վերաբերում օրենքի նախագծին, տեսեք 44-օրյա պատերազմի հետևանքով վիրավոր մեր զինվորների կարիքների ինչ գնահատում է կատարվել։ Առաջին օրինակ հստակեցվել է թիվը, եթե հստակեցվել է կոնկրետ, այսինքն վերջնականացվել է վիրավորների թիվը, նրանցից քանի՞ս են ստացել հաշմանդամության կարգ, այսինքն առաջին, երկրորդ եւ երրորդ, եւ այդ համամասնությունն ինչպես է բաշխված, օրինակ եթե կարող եք նշել տոկոսայինով կամ բացարձակ թվերով։ Շնորհակալություն, պան Սիմոն։ Այս պահին բժշկական սոցիալական փորձակնության գործընթացը պատերազմի հետևանքով վիրավորում ստացած անձանց մասով դեռևս շարունակվում է, սակայն կարող ենք փաստել, որ ավարտման փուլում են գտնվում եւ մոտավորապես արդեն ունենք պատկեր։ Ծանր վիրավորում ստացած քաղաքացիների թիվը լինելու է շուրջ 500, խոսքը վերաբերում է առաջին եւ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող, որից առաջին խմբի հաշմանդամությունը մոտ 150-ի սահմաններում է, որից ամպուտացված անձինք, ովքեր ունեն պրոտեզավորման կարիք, մոտ 120-ի շրջանակներում է, իսկ ավելի թեթև վիրավորում ստացած անձինք, որոնք կստանան կամ արդեն ունեն երրորդ խմբի հաշմանդամություն, այդ անձանց թիվը այս պահին մոտ 500 է։ Այսինքն ընդհանուր առմամբ այս պահին մեր կողմից մոտ 1000 անձի է տրամադրվել հաշմանդամության խումբ։ Արձագանք։ Շնորհակալություն, իսկ ավելի հեշտացված ընթացակարգերով է կատարվում այդ բժշկասոցիալական փորձակնությունը, թե նույն ընթացակարգերն է գործում ինչ մնացած մարդկանց համար, էլ այսինքն։ Ասեք, պատերազմի ավարտից անմիջապես հետո այդ մասով մենք անմիջապես կատարեցինք պարզեցված գործընթաց, մասնավորապես բժշկասոցիալական փորձակնությունը սկսեցինք իրականացնել բուժ հաստատություններում, հաշվի առնելով, որ նաև զինծառայողների զգալի մասը իրենց բուժումը ստանում են նաև զինվորական հոսպիտալներում, դա բավականին արագ եւ արդյունավետ եղավ, իսկ այն քաղաքացիները, ովքեր իրենց բուժումը շարունակում էին իրենց տանը, մինչեւ այս պահը, ովքեր դրա կարիք ունեն, մենք բժշկասոցիալական փորձակնությունը իրականացնում ենք այցելելով բնակության վայրեր, նաև բոլոր փաստաթղթային գործընթացները նույնպես իրականացնում ենք առանց այցելելու գրասենյակներ։